Որո մարզի բոլոր դպրոցների տարական դասարանների, բոլոր մանկապարտեզների, նախակրթարանների եւ երեխաների կրթությամբ ու խնամքով զբաղվող բոլոր այլ հաստատությունների շուրջ 25,000 փոքրիկ այս տարի էլ արժանացավ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ուշադրությանը։ Ավելի քան 2 տասնամյակ չխախտված ավանդույթի համաձայն փոքրիկները կրթօջախներին հրաժեշտ տվեցին, վայելելով ամանորյա անակնկալը։ Ձմեր պապիկը անհատական մոտեցմամբ յուրաքանչյուր փոքրիկի հանձնեց նվերը ու մաղթեց բարի նոր տարի։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը այս ընթացքում ուրախացրել է մեր փոքրիկներին, նրանց տոնը դարձրել ավելի քաղցր, ավելի համեղ, ապրում են նաև ուրիշի հոգսերով եւ ուրիշի ցավերով եւ նաեւ ուրախացնում են մեր փոքրիկ այս հրաշքներին։ Կարապետյանը փոքրիկներին ուղղված իր շնորհավորական ուղերձում նշել է, որ ցանկանում է վերջիններս դառնան կիրթ մարդ, ավակներին հարգող եւ փոքրիկներին պաշտպան։ Նա մաղթել է, որ երեխաները լինեն առողջ, երջանիկ եւ որ իրականություն դառնան վերջիններիս եւ նրանց հարազատների երազանքները։ Իր խոսքը պատգամավորը ավարտել է հետեւյալ կերպ. Քեզ միշտ հավատացող Կարեն Կարապետյան, փոքրիկների նկատմամբ հավատը եւ հանուն նրանց արված ցանկացած քայլ ապագայի երաշխիքներ են, նրանց հավատարիմ բարեկամը այս եւ բազմաթիվ այլ նախաձեռնություններով նպատակ ունի առավել անամպ ու անհոգ դարձնել հրաշքի սպասող երեխաների կյանքը։ Այս տարվա նոր տարվա շեմին, երբ մենք տեսնում ենք, թե ինչպիսի ծառայություն են բերում Կարապետյան ընտանիքը, նաև մեր մարզից ներս, թե մանկապարտեզներում, թե նախադպրոցական տարիքի երեխաներին, դպրոցականներին եւ թե բազմազավակ ընտանիքներին, ովքեր սպասում են Կարապետյան ընտանիքի աջակցությանը եւ որքան գեղեցիկ է, երբ նրանք ձեռք են մեկնում այսօր նոր տարվա շեմին մեր հասարակության յուրաքանչյուր խավին հանգամանորեն վերաբերմունք ցույց տալով, հոգատարություն ցուցաբերելով, եւ չմոռանամ ասել, որ մեծ ներդրում ունեն նաեւ մեր հոգեվոր կյանքից ներս նրանք, հատկապես ազգային ժողովի պատգամավոր մեր հարգարժան Կարեն Կարապետյանը եւ իր որդին Վահե Կարապետյանը, ովքեր գուգարաս թեմի հոգեվոր դասին եւ երիտասարդության գործում իրենց մեծ աջակցությունն ու ներդրումն ունեն։ Օրհնում եմ այստեղից նրանց եւ մաղթում, որ շնորհավոր լինի նաեւ ձեր նոր տարին եւ Սուրբ Ծնունդը։ Թող Աստված ձեր մեկը 1001 դարձնի ու վերադարձնի ձեզ իբրև ձեր աղոթքի արդյունք ու պտուղ։ Նախաձեռնության հիմնադրումից մինչև օրս ոչ մի տարի լորեցի փոքրիկները առանց ամանորյա նվերի նոր տարին չեն դիմավորել։ Այս տարիների ընթացքում Կարեն Կարապետյանի ամանորյա շնորհավորանքը հասել է ավելի քան 300,000 փոքրիկի։